Մենք շարունակում ենք մեր ընթացքը, մեզ մոտ է արդեն մեր սիրելի հյուրը, ով իսկապես շատերին զարմանալի է թվում, որովհետև միշտ իր կանացիության մեջ է, իր հմայքի, իր գեղեցկության մեջ է և սեր է թևածում, որովհետև նա մշակույթի մեջ է նաև բարեկամներ։ Շարունակվում է Բարև Երկիրը, ես ներկայացնեմ Արմոնո փառատոնի տնորեն Մարիանա Մխիթարյանին, ում հետ կլինենք և թեմայի մեջ, և թեմայից դուրս։ Ձյան առաջարկում եմ ինչու, որովհետև քիչ առաջ խոսում էինք, որ Երջանիկ են այն կանայք, ովքեր աշխատում են և նաև, ովքեր արվեստի մշակույթի մեջ են, ես էլ ասացի տանն էլ կարող ենք աշխատել ու լինել երջանիկ։ Փոքրիկ ակնարկ սրա մասին դեռ կանենք, բայց խնդրեմ ներկայացրու հատուկ ինչի համար ենք մեր հյուրին հրավիրել մեզ մոտ։ Հրավիրել ենք նախ սիրով բարի լույս Հետիկին Մարիանա, բարի գալուս նորից, և հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 2-ը սիրելի հեռուստադիտողներ, Երևանում կանցկացվի Արմոնո Plus 7-րդ թատերական փառատոնը, հիմա կասեք Plus, այո, Plus, և Տիկին Մարիանան մեզ և բոլոր նրանց, ովքեր չգիտեն, թե Արմոնո փառատոնից բացի, այո, կա նաև Արմոնո Plus փառատոն, մի փոքր բացատրենք, թե ինչ է Արմոնո Plus-ը, հետո արդեն բուն թեմային անդրադառնանք։ Դե 7 տարի առաջ Արմոնոն զգաց, որ մի տարի, ընդամենը մի անգամ տարվա մեջ, դա շատ քիչ է, և մենք որոշեցինք, որ անհրաժեշտ է, որ լինեն պլուսներ, պլուսիկներ և նմանատիպ տարբեր իվենտներ։ Եվ այդ 7 տարվա ընթացքում մենք նաև գնացել ենք մարզեր, Տավուշի մարզ, այդ կոնկրետ այսօր իմ Facebook-յան էջում եկավ հիշողություն, որ մենք այսօրը եղել ենք Տավուշի մարզում տարբեր ներկայացումներով, և այսպես շարունակ Արմոնո Plus-ը դա ավելի շատ մեր պրեմիերաներն են, այն պրեմիերաները, որոնք եղան այս ընթացքում, որոնք չհասցրեցին լինել միջազգային ծրագրի մեջ, նաև այն երիտասարդները, որոնք անում են առաջի քայլերը և ոնց որ ներկայացումները ընտրվում են, որպեսզի մասնակցեն հիմնական փուլում Գարնանային Արմոնոյին միջազգային փառատոնին։ Այսինքն ձևաչափային որևէ տարբերություն չենք տեսնում Արմոնոն դա միջազգային փառատոն է, իսկ Արմոնո Plus-ը դա մեր հայկական փառատոնն է, և այս ընթացքում Արմոնո Plus-ն էլ դարձավ բավականին սիրված, ես կարող եմ ասել, որովհետև բոլորը հարցնում են, երբ է լինելու, երբ կարող ենք մասնակցել, երբ կարող ենք հայտեր տալ, և այս տարվա Արմոնո Plus-ը կազմված է համարյա ամբողջությամբ պրեմիերաներից։ Ասեմ ձեզ, իրոք հիմա ես կարծում եմ նաև դա փառատոնի շնորհիվ է, որ Երևանում և Հայաստանում, Հայաստանով մեկ բեմադրվում են տարբեր մոնոներկայացումներ և ստենդափներ, և դա ոչ միայն փառատոններին մասնակցելու նաև կոմերցիոն ներկայացումներ, և ինչու չէ, փառատոնը աջակցում է որոշ ներկայացումներին, հետո որպես երեխաներ, ինչպես երեխաներ լինում են ընտանիքում, իրենք հասունանում են, բարձրանում են, տարիք են առնում և գնում են ուրիշ տեղ, ապրում են իրենց անձնական կյանքով։ Նույն է երկրորդ հայտը կարելի ասել, որ նախընտրական ինչ-որ փուլի նման, հավելվածի նման, հա, փառատոնը։ Այո, այո, այո։ Իսկ կան արդեն ներկայացումներ, որոնք վստահաբար գիտեք կընդգրկվեն միջազգային փառատոնում, Արմոնո արդեն գարնանա։ Ես կարծում եմ այո, բայց նախ ուզում եմ ասել, որ մենք հատուկ հյուր ունենք, դա միջազգային փառատոնների, տարբեր հազար ու մի փառատոնների տնորենն է, ներկայացուցիչն է, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակույթային թատերական, չգիտեմ ինչ, եւ այլնի ղեկավար, մի խոսքով մեր դրամատուրգ, մեր շատ սիրելի Տիկին Նինա Մազուրն է, որը կժամանի Գերմանիայից, և նա կդիտի ներկայացումներ, և արդեն մենք Տիկին Նինայի հետ արդեն խոսել ենք, որ այս ներկայացումներից արդեն մի քանիսը կմասնակցեն արդեն տարբեր միջազգային փառատոների, որովհետև բացի դրանից, որ Արմոնոն և Արմոնո Plus-ը բնականաբար անում են ներկայացումներ առաջի հերթին, ես դա միշտ ասում եմ և կրկնում եմ մեր հանդիսատեսի համար, որովհետև առաջնայինը մեր հանդիսատեսն է, բայց նաև, և ես հիմա մեր ներկայացումները արդեն այս տարվա ընթացքում մասնակցեցին տարբեր փառատոնների, 7 թե 8 արդեն 7-8 միջազգային փառատոների տարբեր երկրներում, դա և Լեհաստանից նոր վերադարձավ Նորա Բադալյանը, և Ալբանիայում է նա եղել, և Լիտվայից նոր վերադարձավ երկու ներկայացում, մոնոներկայացում, դա Լիլեմ Մուկուչյանի
եւ Ելենա Վարդանյանի համատեղ աշխատանքներ, երկու ներկայացում, որոնք կմասնակցեն այս փառատոնին, եւ Արմեն Քուշկյանը մասնակցեց 3 տարբեր երկրներում փառատոնների, այդպես որ մենք ստեղծում ենք այն առիթը, որ հանդիսատեսը, որը ապրում է Հայաստանից դուրս, հիշի եւ հասկանա, թե հայը ով է եւ հայու արվեստը շատ հետաքրքիր է, բարձր է, էմոցիոնալ է եւ արհեստավարժ է։ Վերջին իրադարձություններից ելնելով եղան մոնոներկայացումներ, որտեղ թեման հայներ, պատմություններ, ինչու՞ չէ, տխրությունը, բայց լույսով ավարտը, քաջությունը, հերոսությունը։ Այ տեսակ ներկայացում ես 10 օր առաջ դիտեցի Լիտվայում, եւ դերակատարը Գերմանիայից էր, Բեատե Էհլերը, նա ունի իր մեջ, գրում է հայկական արյուն, նա բնականաբար միանգամից հրավիրվեց մեր միջազգային փուլին, մյուս տարվան, Արմոնո, որը կկայանա ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, եւ Բեատեն, գիտեք, դա նույնպես շատ կարեւոր է, որ մեր խնդիրների մասին խոսում ենք ոչ միայն մենք, այլ նաեւ այն մարդիկ, որոնք առաջերթին ոնց որ ներկայացում են լրիվ ուրիշ երկիր, լրիվ ուրիշ մշակույթ, եւ Բեատեն այդքան էմոցիոնալ էր, որ այն մարդիկ, ովքեր նայում էին, ասում էին, որ մենք գրեթե ոչ մի բան չհասկացանք, բացի սինոպսիսից, բայց նա այդքան էմոցիոնալ էր, այդքան գրավիչ էր, որ մենք սկսեցինք կիսել այս ազգի եւ այդ խնդիրների մեջ խորացանք եւ մտանք։ Այսինքն չէր ներկայացվում որպես համամարտկային խնդիր, այլ հենց հայ ազգին պատահած այս պահին։ Այո, հրանդինկով, եղեռնով, պատերազմով եւ այս ներկայացումը անպայման կլինի գալիք տարին մեր փառատոնի շրջանակում։ Այդպես որ դա, գիտեք ինչ, անդրադառնալ միանգամից թեմային, մենք ունեցել ենք այդ տեսակ փորձ, Կարինե Խոդիկյանի հետ համատեղ մենք ունեցել ենք այդ տեսակ գրառումներ պատերազմից, երբ դա իրոք դոկ պատմվածքներ էին, ես դրա մասին շատ եմ խոսել։ Այս տարի մենք, չգիտեմ ինչի, որոշեցինք մի փոքր ավելի, կյանքը այդքան բարդ է եւ այդքան դաժան, որ միգուցե արվեստը հիմա այն տեղն է, այն վայրն է, որտեղ մենք մի փոքր կարողանում ենք եւ պիտի կարողանանք անջատվել մեր իրականությունից։ Որովհետեւ երբեմն թվում է, որ ժամանակը չէ, որպեսզի արվեստը ավելի բարձրացնենք վերև, որովհետեւ աշխարհում տարբեր իրադարձություններ են տեղի ունենում, բայց արի ուտես, որ մարդկության կողմից է հենց այդ պահանջը, որ այս իրադարձությունների ֆոնին զուգահեռ մենք անդադար խոսենք արվեստից, խնդիրները ներկայացնենք մշակույթի լեզվով, որովհետեւ ինչու՞ չէ լուծումը, ինչու՞ չէ նաև ապրելակերպի փոփոխությունը, ուժը, մոտիվացիան մենք կարող ենք ստանալ նաև մշակույթից, նկարչից, դերասանից, օպերատորից։ Դուք իրավացի եք, եւ դրա համար այդ իսկ պատճառով մենք փառատոնը սկսում ենք հեքիաթներով։ Մեր Վիկտորիա Ռեդոհովանեսյանը Արցախից եկած երեխաների համար կպատմի տարբեր հեքիաթներ։ Մենք այդ փորձ ունենք պատերազմի օրերին, երբ Արցախից եկած երեխաները գալիս էին, եւ պատկերացրեք, Վիկտորիան կարողանում էր իր շատ տարբեր հետաքրքիր հեքիաթներով մի փոքր հեքիաթային ժամ պարգևել երեխաներին, եւ դա նույնպես շատ կարեւոր է, որպեսզի գոնե մի կես ժամով, մի ժամով երեխաները սկսեն ժպտալ եւ ուրախանալ, եւ միգուցե մենք բոլորս պարտավոր ենք այն անել այնպես, որպեսզի այդ հեքիաթը երեխաների համար դառնա իրականություն, երբ մեծանան եւ իրենք մեծանան անհոգ, երջանիկ եւ ինչու՞ չէ, հեքիաթի իրենց մեջ կրեն նաեւ, սա շատ կարեւոր է։ Նաեւ այդպես ստացվեց, որ մեր մեծ վարպետի, մեր Վահե Շահվերդյանի
ամենավերջին բեմադրությունն էր եւ Վահեստուրենիչը ուղիղ մի տարի առաջ հեռացավ մեզանից եւ այդ ներկայացում էր վերջի բեմադրությունը որը խաղում է Արմեն Քուշկյանը Համլետի երազները մենք նվիրում ենք իրեն ես կարծում եմ ներկայացումից հետո որտեղ ներկա կլինի Վահեստուրենիչ ընտանիքը թե կինը թե դուստրը թե որդին Սուրեն Շահվերդյանը մենք մի փոքր այն հավաքվածներս մի փոքր կհիշենք Վահեստուրենիչին եւ դա մեր հարգանքի եւ ինչու՞ չէ մեր հոգու պարտքը մենք ոնց որ կարտահայտենք մեր ուսուցչի մեր վարպետի հիշատակին հարգանքը այո Տիկին Մարիանա բոլոր ժամանակներում էլ հետպատերազմական շրջանում գիրը, գրականությունը, գրքի ընթերցումը, թատրոն, կինոն ավելի լայն թափ էր հավաքում, ավելի ակտիվանում էր եւ որպես սպեղանի էր ծառայում, հա, ժողովրդին։ Հիմա հետաքրքիր է, առավել ակտիվություն նկատվել է թե մասնակիցների կողմից, թե հանդիսատեսի կողմից, որոնք գրքին այդ ճանապարհն են բռնել, որպեսզի ազատագրվեն մի փոքր, հա, այս դժվար իրողությունից։ Այո, Ինձ թվում է այո, որովհետև բոլորիս համար դա է այն ելքը, որ մենք կարող ենք մեր հոգու մեջ ուժ գտնել, որպեսզի մի փոքր դուրս գանք այս իրավիճակից, մի փոքր էլ ավելի ուժեղ դառնանք իմաստուն եւ տոկուն։ Եվ արվեստը դա այն հոգեբանական դեր է խաղում։ Որ մենք կարողանանք դուրս գալ այս ծանր հոգեկան ապրումներից եւ իրավիճակից։ Փորձենք ամենայն դեպս։ Տիկին Մարիանա, ես կցանկանայի նաև խոսել մի հետաքրքիր թեմայի մասին, որի գլխավոր դերում են ուսանողները, որովհետև դուք հիմա տալիս եք անուններ, ովքեր արդեն կայացած արտիստներ են, շատերին ճանաչում ենք մեր հայ դերասաններից, ովքեր մասնակցում են եւ Արմոնոին եւ Արմոնո Պլյուսին, բայց կան համարցակ ուսանողներ, որովհետև ինչու եմ ասում համարցակ, բարի բունի իմաստով, իսկական իմաստով, որովհետև մոնո ներկայացում հանձնելու համար հանդիսատեսի դատին կարծում եմ մարդ պիտի մի քիչ ձևավորված լինի իր տեսակով, իր մտածողությամբ, որպես արտիստ պիտի ձևավորված լինի, որ կարողանա բեմում միայնակ ստեղծել թատրոնը, ստեղծել ատմոսֆերը, մի խոսքով ստեղծել այն ամենը, ինչը պետք է մոնո ներկայացումը հաջողված լինելու համար։ Ունենք ուսանողներ, ովքեր ակտիվ են, ովքեր հետաքրքիր մտքեր ունեն, եւ 7 տարվա մեջ ինչ փոփոխություն եք նկատում այս ուսանողների մտածողության մեջ, որովհետեւ 7 տարեկան Արմոնոն, մի խոսքով խոսենք ուսանողներից։ Արմոնո պլյուս է 7 տարեկան է։ Գիտեք ինչ, այո, ուսանողները նաև ուսանողները եւ ինչ փոփոխություն ասեմ ձեզ, եթե առաջներում իրոք կային մեծ դերասաններ, որոնք անում էին Սամսիբի ռեժիսոր ներկայացումներ, եւ կան այդ տեսակ դերասաններ, որոնք դա անում են եւ ինչու՞ չէ, դա իրենց մոտ հաջողվում է, բայց այդ ավելի պրոֆեսիոնալիզմը, որ մոնո ներկայացումը դա շատ բարդ ժանր է եւ ներկայացումը պիտի ունենա թիմ, որը աջակցում է դերասանին եւ դա թե բեմադրիչն է, թե նկարիչը, այո, եւ երաժշտական ձևավորումը եւ այդ տեսակ կոնկրետ ես կարող եմ ասել այս փառատոնի շրջանակում մենք կտեսնենք Մերի Մարկարյանի բեմադրությամբ, որը նոր է ավարտել ինստիտուտը եւ գրեթե շրջանավարտ արդեն ավարտեց եւ ստեղծեց շատ հետաքրքիր ներկայացում։ Մի երկու անգամ դա արդեն խաղացվեց, դա համազգային թատրոնի, ինչքան ես գիտեմ, արդեն խաղացանքի մեջ է։ Զարուհի Հակոբյանի մասնակցությամբ։ Այո, եւ իրենք պատրաստեցին, իրենք չհասցրեցին հիմնական փուլին Արմոնոյի, եւ արդեն առաջնախաղը եղավ, մի երկու անգամ խաղացվեց ներկայացումը, եւ այդ ներկայացումը թե Մերի համար որպես դեբյուտ այդ տեսակ մոնոյում, որովհետև դա բարդ է, թե Զարոհու համար, որը մտնում էր, նոր է մտնում այդ թատրոնը, եւ ինձ թվում է Զարոհու համար դա շատ կարևոր է ցուցադրել, թե ինքը ինչին է ընդունակ, նա աշխատում էր, գիտեք, ուրիշ թատրոնում, հիմա
արդեն մի երկու տարի այս թատրոնում եւ նա մոնոն իրոք բացահայտում է դերասանի մեջ այն տեսակ երանգներ, որ շատ կարևոր է դերասանի համար։ Եվ դիբուտային ծրագիրը այս է։ Նաև ես ուզում եմ ասել, որ համազգային թատրոնի արդեն կայացած, արդեն պրոֆեսիոնալ արհեստավար դերասան Գագիկ Մադոյանը կներկայացնի իր գործը, դա նույնպես կլինի առաջնախաղ, իդեպ բեմադրիչը նույնպես երիտասարդ է, նույնպես ուսանող է դեռ Մուշեղ Բաբայանը, այդպես որ դա ուսանողները շատ ակտիվ են նույնպես, և կլինեն երկու մոնոներկայացումներ Ելենա Վարդանյանի բեմադրությամբ, ասեմ ձեզ Ելենա Վարդանյանը արդեն պրոֆեսիոնալ դերասանուհի է, ֆանտաստիկ լավ դերասանուհի է, բայց որպես բեմադրիչ նա կարելի ասել, առայժմ կարելի ասել սկսնակ է, մանավանդ մոնոյում նա բեմադրեց երկու ներկայացում, առաջի ներկայացումը արդեն Ռուսաստանում մենք մասնակցեցինք Ասորովսկի ֆեսփարատոնին եւ Լիլա Մուկուչյանը ստացավ լավագույն կին դերակատար մրցանակը, այդ բալերինա կամ վարիչկա ներկայացման մեջ, մենք հիմա դա ցուցադրեցինք Լիտվայում, որպես դա նույնպես լուրջ հաջողություն ունեցավ, եւ մեր հայ հեղինակ, որը ապրում է Միացյալ Նահանգներում, Ռաֆայել Հակոբջանյանը, Հայաստանում կան տարբեր բեմադրություններ, իր ստեղծած գրված պիեսաների հիման վրա, նույնպես դա կլինի առաջնախաղ, բայց առաջի առաջնախաղը եղավ Լիտվայում, դա այնց միջազգային պրեմիերա էր, դա կլինի ես «Я дочь Распутина», ես Распутины դուստրն եմ ներկայացումը, որը նույնպես խաղում է Լիլա Մուկուչյանը։ Նաև ես ուզում եմ նշել, որ դեռ երիտասարդ, բայց նա արդեն փորձառու է, Նվարդ Դուդուկչյանը, որը մի քանի տարի առաջ նա այն ժամանակ Սունդուկյան թատրոնի ստուդիայի սանն էր, մասնակցեց իր մոնոներկայացումով երկու միջազգային տարբեր փառատոնների, որոշեց նույնպես անել մոնոներկայացում, և մենք հիմա կտեսնենք իր հետաքրքիր ստենդափ ավելի շատ, քան մոնոներկայացումը։ Մի խոսքով հարթակ բոլոր տաղանդավոր մասնակիցներին, երբեմն որ ասում եմ, չենք ուզում անուններ տալ, որպեսզի ոչ մեկին չմոռանանք, Տիկին Մարիանան փայլուն հիշեց բոլորին։ Շնորհակալություն ձեզ, Տիկին Մարիանա, բայց հարցազրույցն ամփոփելուց առաջ ես այսօր որոշել եմ բոլորին այդ հարցը տալ, հայք, քանի որ այսօր շատախոսության կամ շատախոսների օրն է։ Տիկին Մարիանա, ասեք, խնդրում եմ, կանայք են ավելի շատախոս, թե տղամարդիկ։ Կանանց դա սազում է։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որ դուք իմ կողմից եք։ Որպես երաժշտություն է հնչում, ասեք։ Այո, մեկ-մեկ շատախոս տղամարդիկ դառնում են անլուրջ։ Անլուրջ, պետք է խոսել կշռադատված, և յուրաքանչյուր տղամարդու բերանից դուրս եկող յուրաքանչյուր բառը պետք է ունենա կշիռ, այն էլ ծանր կշիռ, որովհետև Եվ խոսել այն ժամանակ, երբ խոսքդ լռությունից ավելի զորեղ է, և կարող է լինել պերճախոս։ Շնորհակալություն Տիկին Մարիանա, այո, մեզ հյուրընկալվելու համար, ես հիշեցնեմ, որ Արմոնո փառատոնի տնօրեն Մարիանա Մխիթարյանի հետ զրուցեցինք հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 2-ը Երևանում անցկացվելիք Արմոնո Plus 7-րդ թատերական փառատոնի մասին, իսկ մենք բարև երկրին ենք, շարունակեք մնալ մեզ հետ։